Խնդրում եմ, ես հարցեր եմ ձեզ ուղղելու մանկաբղծության գործով։ Ես հետևում եմ ուշի հուշով ձեր հրապարակումներին, անձամբ դուք, գլխավոր դատախազը, քննչականի նախագահը եւ Արփինե Սարգսյանը իրար հակասող հայտարարություններ եք արել։ Նախ ասվում է, որ օպերատիվ տվյալների հիման վրա է հարուցվել քրեական գործ, մինչդեռ ձեզ տեղեկացնեմ, դպրոցներից երկուսի տնօրեններն են ահազանգել, ընդ որում առաջին դպրոցի տնօրենը Վեդու երկու անգամ է ահազանգել։ Իսկ ինչ է արել ներքին գործերի նախարարը, ինչ է արել քննչական կոմիտեի նախագահը եւ դատախազությունը այս ընթացքում, դուք անձամբ ձեզ խաբված չեք զգում, դուք չեք կանչել, սա ի վերջո սահմռկեցուցիչ դեպք է եւ արդյոք հարկ չեք համարել կանչել ձեզ մոտ բոլորը իրենց հերթին տան տեղեկատվություն, թե այդ որտեղ է խզվել կապը։ Եւ մյուս հարցը, դուք բացառում եք, որ այստեղ կա կոռուպցիա կամ շատ ավելի սարսափելի ինչ-որ բան, որը նպատակադրված թաքցվել է դեռևս փետրվարից, որովհետև առաջին ահազանգը ամեն դեպքում փետրվարին է եղել։ Եվ ԱԱՑ պետի մասով ինչու չկա որևէ որոշում, հայտարարություն։ Ի վերջո ազգային անվտանգության ծառայությունը մենք լավ գիտենք, որ ցանկացած ընտանիք մտնող դուրս եկող բարերար ներկայացող մարդկանց հետքերով պետք է գնա։ Ազգային անվտանգության ծառայությունը պետք է ուշադիր լինի ում, ինչի դիմաց, ինչ նպատակով եւ ովքեր են օգնություն բաժանում։ Եվ նաև երրորդ ձերբակալվածի մասով տեղեկատվությունը շատ տարօրինակ ձևի լուռ է։ Մենք չենք հասկանում նրա գործը մտել է դատարան թե ոչ, եւ կխնդրեի անդրադառնայիք Մասյացոտն, ես չեմ հրում, այստեղից ինձ հրում են, ես դոմինո էֆեկտով ձեզ եմ հրում։ Եվ խնդրում եմ անդրադառնանք Մասյացոտնի թեմին շուրջ կատարվող սկանդալային իրավիճակին։ Մասյացոտնի թեմում կա թեմակալ առաջնորդ, դա Ռուբեն Վարդապետ Զարգարյանն է, բայց այսօր նրանք ասուլիսով հայտարարել են, որ պարբերաբար ԴՀԿ-ով ճնշումների են ենթարկվում, ահաբեկվում, որ պետք է դադարեցնեն իրենց գործունեությունը, այդ թվում այն քահանաները, որոնք փաստորեն նաև ճնշումների են ենթարկվել ձեր թիմակիցների համայնքապետերի կողմից։ Արդյոք կարելի է քաղաքացի, շարքային քաղաքացի Արման Սարոյանին այնքան օժտել իրավունքներով, որ նա իրեն թույլ տա 15 միլիոն դրամ թեմի բյուջեից շարժեր ապահովի եւ հարկադրանքով բանկերին ստիպեն, որ նրանք դարձնեն բաժանորդ Արման Սարոյանին, ով ընդամենը Մարմարաշենի բնակիչ է, նախկին հոգեվորական։ Ուրեմն Վեդու դեպքի հետ կապված, բնականաբար ես որոշակի տեղեկատվություն ակնկալել եմ եւ ստացել եմ եւ կարծում եմ, որ ընդհանուր առմամբ ես պիտի ուղիղ ասեմ, որ որոշակի դառնության զգացում ունեմ, որ եւ կարծում եմ եւ պահանջում եմ, որ այդ օրինակ դեպքերում հատկապես բոլոր պատասխանատուները վերաբերվեն այնպես, ինչպես կվերաբերվեին իրենց երեխայի նկատմամբ հնարավոր պոտենցիալ տեղի ունեցած դեպքի։ Սա ընդհանրապես որպես գործելակարգ բոլոր դեպքերի համար։ Ես կարծում եմ, որ սա ամենակարևոր առանձնահատկություններից մեկն է։ Տեսեք, երբ որ ես քաղաքական հարթակներում ասում եմ եւ անընդհատ շեշտում եմ այդ կարգախոսը, որ Հայաստանն իմ տունն է, ժողովուրդն իմ ընտանիքն է, դա պետք է արտահայտվի նաև պետական ինստիտուտների, այդ թվում իրավապահների աշխատանքում։ Եւ պետք է իրավապահները, էլ եմ ասում, առավել եւս նման դեպքերի վերաբերվեն այնպես, ինչպես կվերաբերվեին, եթե Աստված չանի, իրենց ընտանիքի անդամի հետ նման դեպք տեղի ունենար, եւ եթե ես թեկուզ մի փոքր շեղում զգում եմ, ոչ թե տեսնում, այլ զգում եմ այդ գործելակերպից, դա ինձ համար բացարձակապես անընդունելի է։ Մնացած մասերով ես չեմ կարող մեկնաբանություն տալ, որովհետև ես համոզված չեմ, որ տիրապետում եմ այն աստիճանի տեղեկատվության, ինչ աստիճանի, որ կարող եմ այդ հարցերին պատասխանել։ Իսկ չեք ուզում տիրապետել։ Մոտիվացիան թաքցվելու, որտեղ ես 3 ամիս, ես մոտիվացիայից հարցրել եմ։ 3 ամիս հետո ես հանրայնացրել եմ, ընդ որում պարբերաբար սպասելով, որ ոստիկանությունը կտա տեղեկատվությունը, չի տվել ոստիկանությունը։ Ձեզ այդ մոտիվացիան հայտնի չէ, հրաժարականներ սպասենք բարձրաստիճան պաշտոնյաներից։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ես կարծում եմ, որ իրավապահ մարմինները իրենք պետք է վերլուծեն աշխատանքը եւ նրանք, ովքեր թերացել են իրենց աշխատանքներում, մարզային կառույցներում, պետք է համապատասխան հետևանքներ լինի, ընդ որում ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, ոչ թե տվյալ անձանց դեմ ինչ որ բան անելու, այլ ընդհանրապես մենք պետք է գործելակարգ ունենանք, որ նաև մեզնից յուրաքանչյուրը մարզային պատասխանատուները պետք է նաև անձնական պատասխանատվություն կրեն կոնկրետ քրեածին իրավիճակի, ինֆորմացիայի տիրապետման եւ պրոցեսներ կան, որոնցից ասենք մի մասը հրապարակային է լինում, մի մասը հրապարակային չի լինում, բայց դա ես դրել եմ որպես սկզբունք։ Պետք է հասկանում եք, ընդհանրապես պարզ է, որ ոչ մի պաշտոնյա առանձին վերցրած ինքը բացարձակ պատասխանատու եւ բացարձակ տնօրեն չէ իրավիճակի։ Բայց ինձ համար անընդունելի է նաև այն իրավիճակը, երբ որ այս մի ինստիտուտը ասի դե ես իմ գործը արել եմ, մյուսը չի արել, մյուսը ասի ես արել եմ, մյուսը չի արել։ Կոնկրետ Արփինե Սարգսյանը բայց նա չի կանխարգելել նաև վենդետան։ Պարոն Փաշինյան, դուք ես խնդրում եմ, դուք Եվ մենք փառքանք Աստծո սպանություն չի եղել։ Ես խնդրում եմ, դուք ձեր հարցը ավարտեք, որպեսզի ես պատասխանեմ։ Դուք մոտիվացիային եւ քրեորեն պատասխանատվության ենթարկելու պաշտոնյաներին այդ մասով չխոսեցիք եւ նաև եկեղեցուն։ Դուք ձեր հարցերը ավարտեցիք։ Ավարտեցի, հիմա այդ մասով։ Ես առաջին հարցի մասով ինչ մտադիր էի ասել, ասեցի, երկրորդ հարցի մասով, ինչքան ես տեղյակ եմ։ Ներողություն։ Ինչքան ես տեղյակ եմ, կա դատարանի որոշում եւ դատարանի պետական մարմինները պարտավոր են կատարել դատարանի որոշումը։ Այդտեղ կներեք ճաշակային հարցերի հարց չի, դատարանի որոշումը պետք է կատարել։